Հիմա կարող է այլ հարց ծագել։ Իսկ հնարավոր չէ՞ բանակցել, որ այդ ճանապարհին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ բեռների նկատմամբ որևէ սահմանային հսկողություն չիրականացվեր։ Հնարավոր էր, բայց դրա գինը լինելու էր միջանցքային տրամաբանությունը։ Կառավարության նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խոսելով Ադրբեջանի որոշման մասին։ Իսկ որոշման մասին նախորդին հայտնել էր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը, նշելով, որ Բաքուն Երևանին տեղեկացրել է նոյեմբերի 11-ից Գորիս Կապան ճանապարհի ադրբեջանական վարչական տարածք համարվող հատվածներում մաքսակետ դնելու մասին։ Վարչապետ Փաշինյանը փաստացի ակնարկում է, որ Բաքվի քայլը պայմանավորված է նրանով, որ հաջողության չեն բերել Հայաստանին միջանցք պարտադրելու միտված քայլերը։ Երևանը նախկինում հայտարարել է, որ հաղորդողիների ճանապարհների բացմանը դեմ չլինելով դեմ է որևէ միջանցքային տրամաբանության եւ Նախիջևանից Ադրբեջան որևէ հաղորդակցություն պետք է տեղի ունենա սահմանված մաքսային ընթացակարգերով, ինչպես որևէ այլ երկրի պարագայում, որը հատում է Հայաստանի տարածքը տարանցիկ նպատակով։ Այստեղ հաջողության չհասնելն է թերևս, որ Ադրբեջանին բերել է Գորիս Կապանի իր տարածք դիտվող մոտ 20 կիլոմետր տարածքն, այսպես ասած, մաքսապատելու որոշման։ Միաժամանակ ուշադրության է արժանի փաստը, որ Հայաստանը հայտարարել է նաև այլ ընտրանքային՝ Տաթև Աղվանի Կապան ճանապարհի ասֆալտապատումն ավարտելու ճանապարհի պատրաստ լինելու մասին։ Այլ կերպ ասած, բեռնափոխադրողներն ունեն այլ ընտրանքային ճանապարհ, որն անցնում է բացառապես Հայաստանի տարածքով, հետևաբար առանց որևէ մաքսակետի։ Այստեղ ուշադրության է արժանի մեկ այլ հանգամանք. ինչու է Ադրբեջանը մաքսակետի որոշում կայացնում հենց այն ժամանակ, կամ այն օրվանից, երբ Հայաստանն ավարտել է այլ ընտրանքային ճանապարհի ասֆալտապատումը։ Ինչու Ադրբեջանը չի կայացրել այդպիսի որոշում ավելի վաղ, այդպիսով խնդիր ստեղծելով և ճնշում բանեցնելով Հայաստանի վրա։ Դա պայմանավորված է եղել ռուսական միջնորդությամբ, մինչ կավարտվի այլ ընտրանքային ճանապարհը, թե Հայաստանը կարողացել է մինչ այլ ընտրանքային ճանապարհի ամբողջական ավարտը ժամանակ շահել դիվանագիտական քաղաքական քննարկումների ընթացքում, մեկընդմիշտ մերժելով Բաքվի միջանցքային հավակնությունները, այն բանից հետո, երբ այսպես ասած պատասխան որոշումն այլևս Հայաստանը չէր դնի բեռնափոխադրումային կոլապսի առաջ, որովհետև պատրաստ է այլ ընտրանքային ճանապարհը։ Այդպիսով հնարավոր է արձանագրել, որ Ադրբեջանի մոտ չստացվեց պատերազմում ռազմական հաղթանակից հետո Հայաստանին տակ հետքով միջանցք պարտադրելը, չնայած եղան դրան հասնելու ճնշման մի քանի փորձեր։ Հայաստանը կարողացավ դիմադրել, և դա թերևս վստահաբար հնարավոր է դիտարկել հետ պատերազմյան ծանր և բարդ տարվա քիչ, սակայն կարևոր հաջողություններից մեկը։ Միաժամանակ, սակայն, անկասկած է, որ ռազմավարական իմաստով մարտահրավերն այդ առումով չեզոքացված չէ, հետևաբար Հայաստանը կարիք ունի զարգացնել և ամրացնել թե այդ հաջողությունը, թե ընդհանրապես իր ներքին կարողությունները բոլոր առումներով, թե անվտանգային, թե տնտեսական լոգիստիկ, առավել ևս, երբ խոսքը վերաբերում է Սյունիքին։